Բարի ողջույն հայկական ազգային խոհարարական արվեստ գնահատողներ, կարպետից մինչև մեզար, խնոցից մինչև կճուճ, հայ ազգը ստեղծել է մի այնպիսի մշակույթ, որը խորհրդանշում է նրա հավերժական անպարտելիությունը։ Շերեփը, գոգնոցը և բանալիների կույտը կնոջ իշխանության խորհրդանիշներն էին հայոց հողում։ Բանալիների կույտը իր զգեստի ծալքերում պահում էր տան ավագ մայրը, տատը, ինչպես նաև մառանի բանալիների կույտը։ Այս պահին մենք գտնվում ենք Ասկերանի շրջանի Նորագյուղի օջախներից մեկում։ Օջախի ավագ մայրը, տատը, Արփենիկ Ավանեսյանը, Ասկերանի շրջանի Ռև գյուղից էր, որ իր աղջկան ժառանգել է խոհանոցի կահ-կարասին։ Այս հնամենի իրերը օգնության են հասել մեզ արցախյան խաշիլը նկարահանելու ժամանակ, որի համար մեր երախտագիտությունն ենք հայտնում օջախին։ Իսկ այս շերեփը ես որպես նվեր հիշատակ ստացել եմ այս օջախից, որի համար նույնպես շնորհակալ եմ։ Այն գուրգուրանքով կփայփայեմ իմ խոհանոցում։ Հայոց սննդի ավանդական մշակույթում առաջնային տեղ է հատկացվում հացահատիկային ուտեստներին, մասնավորապես ցորեն, տարեկան, կորեկ, գարի։ Ուտեստները պատրաստվել են ցորենի ամբողջական հատիկներից, աղանդից, կեղևահանված և ջարդված հատիկներից, ձավարից ու կորկոտից, ինչպես նաև ցորենից ստացվող տարբեր տեսակի ալյուրներից։ Հայկական ավանդական նախաճաշը, խաշիլը, ունի հազարամյակի պատմություն։ Խաշիլի հիմնական բաղադրամասը փոխինձն է։ Փոխինձը Արցախում տիկնայք թոնրի կամ մետաղյա սաջի սալաքարի վրա բովել են ցորենը մինչև մուգ գույնի դառնալը, որը անվանել են աղանձ։ Աղանձը աղել են երկանքով ու դարձրել փոխինձ։ Արցախյան խաշիլի համար անհրաժեշտ է փոխինձի երկու տեսակ՝ փոշու, ալյուրի տեսքով և հատիկավոր, կամ ընդունված է ասել մանր ու խոշոր։ Հայոց բոլոր գավառներում սիրված կերակուր է փոխինձից խաշիլը։ Շիրակում, ջավախքում, մուշ տարոնում խաշիլը ճաշակել են յուղով ու կաթով կամ մեղրով։ Տավուշում, Արցախում ու Լոռիում ուտում են սոխառած յուղով և թանով։ Արցախյան խաշիլի պատրաստման համար անհրաժեշտ բաղադրիչներն են. փոխինձ, մանր և խոշոր, չորաթան կամ չորթան, որին կարող ենք փոխարինել մածնի թանով, յուղ, ջուր, սոխ և աղ։ Սկսենք խաշիլի պատրաստման ընթացքը։ Արցախում ապուրները ու ճաշերը պատրաստել են եռոտանու վրա։ Մեր դեպքում քառոտանի է։ Եռոտանին արցախյան բարբառով անվանում են քսկարենք։ Երեխաների միջավայրում գոյություն ուներ խաղ, որը կոչվում էր քսկարենքի տանք։ Իդեպ, խաշիլ ուտելիս յուրահատուկ զվարճություն է առաջանում հայկական օջախում։ Ուտելիս բոլորը մրցում են, թե ով կարող է այնպես ուտել մինչև վերջ, որ իրար չխառնվեն յուղն ու թանը։ Երբ օջախից որևէ մեկի յուղի լիճը քանդվում էր, իսկ թանը խառնվում յուղին, ծիծաղում էին բոլորով։ Կաթսայի մեջ ջուր ենք լցրել, եռացրել, հիմա աղ կցանենք, սկզբից կլցնենք խոշոր փոխինձը ու կեփենք անընդհատ խառնելով։ Այնուհետև կավելացնենք մանր աղացած փոխինձը, որ թանձրություն հաղորդի։ Հիմա խոշոր փոխինձն ենք լցնում ու եփում։ Խառնում ենք անընդհատ
զանգվածը, որ գնդիկներ չառաջանան։ Հայ տիկնայք մեծ տաշտի մեջ պատրաստում էին փոխինձի և խաղողի դոշաբի շաղախ, հարթեցնում, վրան խաչաձև նշան գծում և գիշերը տան ներսում պահում, հուսալով, որ ձիավոր Սարգիսը իր գիշերային սլացքի ժամանակ իրենց տուն կմտնի և ձիու պայտի հետ կթողնելով այդ անուշեղենի վրա կհավաստի, որ տեսել և գնահատել է իր տոնը պահող ընտանիքի նվիրվածությունը իրեն։ Գեղեցիկ ավանդույթ կար, ըստ որի տանտերը ընթրիքի ժամին մի բուռ փոխինձ է մոտեցնում իր բերանին և փչում, նմանակելով ձյունամրրիկի տեսարանը։ Այնուհետև նա տնեցիներից յուրաքանչյուրին անուշեղենից մի կտոր է տալիս, ասելով. «Սուրբ Սարգիսը ձեզ պահապան լինի»։ Չորաթանը կամ չորթանը բացում ենք ջրի միջոցով, ընտրում ենք լայն տարա, որի մեջ լցնում ենք քիչ-քիչ քանակությամբ ջուր և տրորելով չորաթանը դարձնում խտանյութ։ Հնում օգտագործում էին փայտե կոշտ եզրերով աման, որը ավելի էր հեշտացնում գործը։ Չորաթանը կաթնամթերային արտադրանք է, որի պատրաստումը աշխատատար է։ Խնոցիով հարած թանը քամվում է, հյութից ստացվում է պանրանման նյութ, որը գնդերի ձև է տրվում, չորացվում է արևի տակ, հետագայում երկարաժամկետ օգտագործման համար։ Հայկական ավանդական ուտեստներից, ինչպիսին է չորթանապուրը, խաշիլը, բորանին, քալագյոշը, պատրաստելու համար անհրաժեշտ է չորաթան գնդիկներ, որոնք ջրով բացվում են և օգտագործվում ապուրների մեջ։ Խոշոր փոխինդը եփվել է, ավելացնում ենք մանր փոխինդը, 2-3 րոպեից վերցնում կրակից։ Հիշեցնենք, որ մանր փոխինդը խտություն կհաղորդի ապուրին։ Նախապատրաստել ենք սոխը, կտրատել ենք և յուղով կտապակենք եռոտանու վրա։ Հիմա կմատուցենք խաշիլը։ Մեծ ու խոր ամանի մեջ լցնում ենք մածունից կամ չորաթանից պատրաստված թանը, կենտրոնում կտեղադրենք փոխինդով զանգվածը, շերեփի կամ գդալի ծայրով փոս կանենք և կլցնենք սոխառածը։ Ըստ ավանդույթի, խաշիլը հայերը վայելել են Սուրբ Ծննդյան գիշերը և Սուրբ Սարգսի տոնին։ Սուրբ Սարգսի տոնին նախորդող առաջավորած պահքը հայ ժողովրդի մեջ առավել հայտնի է խաշիլի պաս անվանումով։ Այս բնորոշումը կապված այն հանգամանքի հետ, որ 5-օրյա այս պասի ընթացքում արգելվում էր ուտել հայկական ազգային կերակրատեսակը խաշիլը։ Այս պասի առանձնահատկությունն այն էր, որ կենդանական մթերքից բացի չէին ուտում աղանձ ու փոխինձ, ինչպես նաև սրանցից պատրաստված խորտիկներ։ Խաշիլի պաստոնին ողջ շաբաթ երեխաները շրջում էին տնետուն, երգում ու մթերքներ հավաքում, այդ թվում փոխինձ, դոշաբ, աղանձ, ցորեն։ Արցախյան խաշիլը պատրաստ է,
Հետաքրքիր սովորույթ կար Սուրբ Սարգսի տոնին ծոմ պահողները խաշիլից մի պատար դնում էին իրենց տան երթիկին և հետևում, թե այդ կտորը կտցող թռչունները որ կողմ են թռչում։ Այդտեղից էլ սպասվում էր ապագա ամուսինը կամ կինը։ Տոնին հարսնացու աղջիկ ունեցող մայրերը պատուհանի գոգին դրած փոխինձի ստուգումներ էին անում ձիու պայտի հետքի դրոշման առումով և զուգահեռ երգում իրենց զավակի համար արև լույս փեսա խնդրելով։ Բարի ճաշակում բոլորիդ։ Խաշիլը ուտում ենք փայտե գդալի օգնությամբ։ Սկզբից վերցնում ենք թանը, այնուհետև փոխինձը և վերջում սոխը։ Բարի ճաշակում բոլորիդ, սիրելի հետևորդներ։